Պարտադիր զինվորական ծառայության զորակոչից ընտանեկան դրության բերումով տարեկետում տրվում է այն զորակոչիկին, որն ունի անաշխատունակ հայր և մայր կամ միայնակ անաշխատունակ հայր կամ մայր, եթե նրանք չունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի համարվող անաշխատունակ, պարտադիր զինվորական ծառայության մեջ չգտնվող այլ զավակ։ Անաշխատունակ ծնողներ են համարվում ծերության կենսաթոշակի իրավունք տվող տարիքի հասած հայրը և մայրը, առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամ հայրը և մայրը, դատարանի վճռով անգործունակ ճանաչված հայրը և մայրը։ Պարտադիր զինվորական ծառայության զորակոչից ընտանեկան դրության բերումով տարեկետում տրվում է նաև այն զորակոչիկին, որն ունի առանց մոր մեծացող երեխա, երկու և ավելի երեխա, առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամ կին, մինչև 18 տարեկան կամ 18 տարեկանից բարձր, բայց առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամ կամ դատարանի վճռով անգործունակ ճանաչված հարազատ քույր կամ եղբայր, եթե չկա նրա հետ բնակվող ընտանիքի անդամ համարվող աշխատունակ այլ անձ։ Զորակոչիկին տարեկետում տրվում է նաև վերջինիս կնոջ, երկրորդ երեխայի կամ զույգ երեխայով 6-ամսյա հղիության դեպքում։ Եթե քաղաքացին մինչև զորակոչային տարիքի հասնելը առնվազն 5 տարի եղել է որդեգրված, կամ ծնողները ամուսնալուծվել են առնվազն 5 տարի առաջ, և կա օրենքով նախատեսված պայմաններից որևէ մեկը, ապա նա օգտվում է պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարգետում ստանալու իրավունքից։ Պարտադիր զինվորական ծառայության զորակոչից օրենքով չնախատեսված դեպքերում ընտանեկան դրության բերումով տարեկետում տալու մասին որոշումը ընդունում է պաշտպանության նախարարը հանրապետական զորակոչային հանձնաժողովի եզրակացության առկայության դեպքում։ Օրենքով նախատեսված դեպքերում զորակոչիկին տարգետում տրվում է մինչև նրա 27 տարեկան դառնալը։ Եթե մինչև 20 տարեկան դառնալը նա չի կորցնում տարգետում ստանալու իրավունքը, ապա խաղաղ ժամանակ ազատվում է պարտադիր զինվորական ծառայությունից և հաշվառվում է պահեստազորում։